Մասնակցել եմ Սիրո նամակ Երևանի մրցույթին։ Գրել եմ իմ երազանքի մասին, որ երբ որ ես մեծանամ եւ դառնամ տիեզերագնաց, թռչելու եմ դեպի արև եւ ասեմ արևին, որ ամենաշատը Երևանին լուսավորի։ Ես իմ շարադրության մեջ պատմել եմ, որ Երևանը հեքիաթային է տարվա բոլոր եղանակներին։ Երևանի նորակառույցները ասում են, որ Երևանը շարունակում է աճել եւ գեղեցկանալ, իսկ հին շենքերը հիշեցնում են մեր նախնիներին եւ ասում, որ Երևանը եղել է եւ կա։ Երևան, ես քեզ շատ եմ սիրում։ Մասնակցել եմ Էրեբունի Երևան համադպրոցական մրցույթին եւ ներկայացրել մեր Երևանը տեսαφիլմում։ Մեր ֆիլմը պատմում է քաղաքի մասին, որը ապրում է ոչ թե քարտեզի վրա, այլ մարդկանց մեջ։ Նկարահանեցինք մեկ օրում, շրջելով Երևանի տարբեր տեսարժան վայրերով։ Տեսահոլովակի միջոցով փորձեցի ներկայացնել Երևանն իմ աչքերով եւ հենց այդ տեսահոլովակում ես արտահայտեցի իմ սերը Երևանի նկատմամբ։ Ես մասնակցեցի Երևանը իմ աչքերով մրցույթի։ Ես շատ եմ սիրում իմ Երևանը եւ ես որոշել եմ նկարել գիշերային հրապարակը։ Նկարում պատկերված է Երևանի Աբովյան փողոցի դուռը, որը ինձ համար շատ տպավորիչ է եղել։ Սա իմ նկարն է։ Աղջկա դեմքը խորհրդանշում է Երևանը որպես կենդանի էություն, որը ունի հոգի, զգացմունք և գեղեցկություն։